Բարի երեկո հարգելի հեռուստադիտողներ, ողջունում ենք ձեզ կենտրոն հեռուստաընկերության ուղիղ եթերում, օպտիմա լոտո ընկերության, օպտիմա ամենօրյա SMS վիճակախաղի հերթական 69-րդ տիրաժի խաղարկությանը։ Ինչպես գիտեք, մեր խաղարկությունը ընթանում է ուղիղ եթերում, այսօր հունիսի 2-ն է, մեզ հետ միասին ստուդիայում գտնվում են հանդիսատեսներ, ովքեր կհետևեն խաղարկության ընթացքին որպես հասարակական ժյուրի։ Այս պահին սիրով ներկայացնում և ողջունում ենք նրանց. Իզոլդա Ներսիսյան, Խաչիկ Արուշանյան, Սևակ Ավանեսյան, շնորհակալություն մեզ, որ մեզ հետ եք։ Իդեպ հարգելի հեռուստադիտողներ, ժյուրի կազմում մասնակցել ցանկացողները կարող են զանգահարել օպտիմալ լոտո ընկերության գրասենյակ 57-35-15 հեռախոսահամարով։ Ինչպես միշտ այսօր ևս մեզ օգնում է մեր համակարգչով աշխատող գործընկերը Գայանեն, ողջունում ենք նրան։ Նախքան օպտիմա SMS վիճակախաղի 69-րդ տիրաժի խաղարկությունը սկսելը, տեղեկություններ ներկայացնեմ տիրաժի մասին։ Եվ այսպես, տիրաժին մասնակցել է 2004 մարդ։ Ինչպես գիտեք, բոլոր խաղացողների ցանկը ուղարկված թվային կոմբինացիաներով միջև խաղարկության անցկացումը հրապարակվել է ընկերության Optima Lotto.am կայքում, որի հետ դուք նախապես կարող եք ծանոթանալ։ Մյուս կարևոր թիվը իհարկե Optima SMS վիճակախաղի 69-րդ տիրաժի ընդհանուր շահումային ֆոնդի չափն է։ Կանոնների համաձայն այն կազմում է ընդհանուր տոմսերի արժեքի 50% և կախված է մասնակիցների քանակից։ Այսօր մեր շահումային ֆոնդը հավասար է 501,000 դրամի։ Մենք ունենք 4 շահումային կատեգորիա, ինչպես գիտեք, հնգանիշ, քառանիշ, եռանիշ և երկնիշ։ Նշված ընդհանուր շահումային ֆոնդը բաշխվում է ըստ այդ կատեգորիաների հետևյալ կերպ։ 30% հատկացվում է առավելագույն հնգանիշով շահումներին, 25% քառանիշով շահումներին, 20% եռանիշով շահումներին, իսկ մնացած 25% երկնիշով շահումներին։ Կանոնների համաձայն հնգանիշ կատեգորիայում 30% շահումային ֆոնդին ավելացվում է 1,000,000 դրամ լրացուցիչ բոնուսային շահում։ Այսպիսով Optima վիճակախաղը հնարավորություն է տալիս ամեն օր շահելու 1,000,000 դրամից ավելի գումար։ Եթե որևէ կատեգորիայում լինեն մի քանի շահողներ, ապա գումարը հավասարապես կբաշխվի նրանց միջև, իսկ եթե շահողներ այնուամենայնիվ չլինեն, ապա տվյալ կատեգորիայի շահումային ֆոնդը ամբողջությամբ կփոխանցվի ներքևի կատեգորիայի շահումային ֆոնդ, բացի իհարկե 1,000,000 դրամ բոնուսային շահումից։ Դե ինչ ուշադրություն հարգելի հեռուստադիտողներ, մենք սկսում ենք 69-րդ տիրաժի խաղարկությունը։ Ինչպես գիտեք, խաղարկությունն անցկացվում է այս օտոտրոնի միջոցով, որի մեջ շատ շուտով տեղավորելու ենք 0-9 համարակաված թվերի հավաքածուն։ Իսկ դրա համար այս պահին կխնդրենք ժյուրի անդամներից որևէ մեկին մոտենալ մեզ։ Խնդրեմ համեցեք։ Ընտրեք հավաքածուներից որևէ մեկը, որը ցանկանում եք, համոզվեք, արդյոք բոլոր թվերը տեղում են, և կարող եք տեղավորել լոտոտրոնի մեջ։ Շնորհակալություն, առայժմ մի հեռացեք և կխնդրենք սեղմել կարմիր կոճակը։ Շնորհակալություն, կարող եք զբաղեցնել ձեր տեղը։ Եվ այսպես խաղարկությունը սկսված է, բոլորին մաղթում ենք հաջողություն և սպասում առաջին թվին։ Իսկ առաջին թիվն է մեզ մոտ, թիվ 4։ Երկրորդ թիվը, թիվ 3։ Երրորդ թիվը, թիվ 0։ Չորրորդ թիվը, թիվ 9։ Եվ վերջին 5-րդ թիվը, թիվ 6։ Այսպիսով 69-րդ տիրաժի խաղարկության շահող կոմբինացիան է 4-3-0-9-6 թվերի հավաքածուն։ Կրկնում եմ 4-3-0-9-6։ Ինչպես գիտեք, հարգելի հեռուստադիտողներ, թվերի հերթականությունը մեր խաղում նշանակություն ունի, այսինքն շահել է թվերի հենց այս հերթականությունը։ Իսկ շահող կատեգորիաներ մեր խաղում համարվում են երկնիշ կատեգորիայում 4-3 թվերը, եռանիշ կատեգորիայում 4-3-0,
Քառանիշ կատեգորիայում 4309 եւ հնգանիշ կատեգորիայում 4309-6 թվերը։ Հիմա մեր օգնականը համակարգչի օգնությամբ, որի մեջ տեղակայված է բոլոր մասնակիցների ցանկը, մեզ ցույց կտա, թե քանի շահող ունենք յուրաքանչյուր կատեգորիայում եւ որքան են կազմում շահողների չափերը։ Սակայն, ինչ նրա աշխատանքի ավարտը, հիշեցնեմ օպտիմայզը մեր վիճակախաղի կանոնները։ Խաղին մասնակցելու համար անհրաժեշտ է 70-05 կարճ համարին ուղարկել հնգանիշ թվային կոմբինացիա, որի մեջ թվերը չպետք է կրկնվեն։ Թվերը հավաքվում են առանց արանքների, մեկ SMS-ի արժեքը կազմում է 500 դրամ։ SMS ուղարկելուց առաջ համոզվեք, որ ձեր հեռախոսի հաշվեկշռում բավականաչափ գումար կա, այլապես հայտը չի գրանցվի։ Խաղին կարող են մասնակցել միայն Beeline կանխավճարային քարտ ունեցող բաժանորդները, որքան մեծ լինի մասնակիցների թիվը, այնքան մեծ կլինի նաև մեր շահումային ֆոնդը։ Եվ այսպես տվյալները մեզ մոտ արդեն պատրաստ են։ Հնգանիշ, քառանիշ եւ եռանիշ կատեգորիայում մենք շահողներ չունենք։ Փոխարենը երկնիշ կատեգորիայում ունենք 18 շահողներ, որոնցից յուրաքանչյուրը շահել է 27,900-ական դրամ։ Շնորհավորում ենք իհարկե բոլոր հաղթողներին եւ տեղեկացնում, որ շահողների ցանկը կհրապարակվի optimaloto.am կայքում եւ Dilavoy Express թերթում։ Վերջում եւս մեկ անգամ հիշեցնեմ Optima վիճակախաղի կանոնները։ Խաղին մասնակցելու համար 70-05 կարճ համարին պետք է ուղարկել հնգանիշ թվային կոմբինացիա։ SMS ուղարկելուց առաջ համոզվեք, որ ձեր հեռախոսի հաշվեկշռում բավականաչափ գումար կա, այլապես հայտը չի գրանցվի։ Կոմբինացիայում թվերը չպետք է կրկնվեն եւ պետք է հավաքվեն առանց արանքների։ Շահումային ֆոնդը կազմում է տվյալ խաղարկությանը մասնակցող տոմսերի ընդհանուր արժեքի 50%-ը, որին մշտապես ավելացվում է 1 միլիոն դրամ բոնուսային շահում հնգանիշ կատեգորիայի շահողների համար։ Խաղարկությունները մեզ մոտ կանում են ամեն օր, իսկ նշանակում է, որ մեզ մոտ ամեն օր կարելի է շահել 1 միլիոն դրամից ավելի գումար, եթե դուք հասցնեք SMS ուղարկել մինչև ժամը 12:00, նույն օրը երեկոյան կիմանաք արդյունքները։ Տեղեկացնում եմ, որ այսօրվա խաղարկության տեսագրությունը կկրկնվի վաղը առավոտյան ժամը 9:15-ին, ինչպես նաև տեղեկացնում եմ, որ Optima վիճակախաղի բոլոր խաղարկությունների տեսանյութերը ցանկացած ժամանակ կարող եք դիտել optimaloto.am կայքում։ Եվս մեկ անգամ շնորհավորում ենք բոլոր նրանց, ովքեր այսօր ունեցան շահումներ, իսկ ովքեր ոչ մեզ կարող են միանալ վաղը։ Հիշեք, որ խաղարկությունները կանում են ամեն օր, մեզ մոտ ամեն օր կարելի է շահել 1 միլիոն դրամից ավելի գումար։ Ձեզ հետ Աթելիկ Ավետիսյանն է, ցտեսություն մինչ վաղը։